գործողությունները ապացուցել են, թե որն է լինել հայրենակցի կողքին, թե ինչ է նշանակում լինել հայրենակցի կողքին, ու երբևէ ես էլ վստահ եմ նաև նույնիսկ մեր իշխանությունները չեն ունեցել նմանատիպ առաջնորդ, նմանատիպ հայրենասեր մարդ, ով իրականում իր ամբողջ գործունեությունը ծավալել է շատ լուռ ու իրոք բարերար է եղել։ Նաև փողերի լվացման հետ կապված հակը գործում վերջին հոդածը, որ ավելացան, և սկսեց կպն հայտարարել, որ բարեգործի անվան տակ հենց չարագործ է եղել։ Այդ հենց չարագործ, բարօգտագործողները իրենք էլ հանդիսանում են չարախոսները, որովհետև ու խոսում են Սամվել Կարապետյանի մասին մարդիկ, ովքեր վստահ եմ միշտ երազել են, որ Սամվել Կարապետյանն իրենց բարևի կամ բարևելուց իրենց նայի, ու տեսեք, եթե սա իրական շատ հատ տիպիկ քաղաքական հետապնդում է, որովհետև 20 տարի երբ որ մարդը բարեգործություններ է անում ու իրենց հայտարարությունների պատճառով Սամվել Կարապետյանին ապօրինի ձերբակալում են, այդ խոսում է միայն իշխանությունների բախի մասին, ու ասեմ ավելին, եթե ինչ-որ իրական ու ռեալ բան լիներ, վստահ եմ մեր իրավապահ մարմինները արդեն իսկ բարձրաձայնել են, իսկ 2 ամիսը մեկ կանանքի ժամկետի երկարացման մասով նոր հոդվածներ ավելացնելը ցույց է տալիս մեր իրավապահ մարմինների խեղճուկ լինելու մասին։ Կներեք մի բան ասեմ, իշխող ուժը հրապարակել է, որ ցույցերին փողով են մարդկանց բերում, փողով մարդ կա։ Եթե կա, կխնդրեմ ինձ էլ այդ գումարից տան։ Վստահ եմ չէ, որովհետև այն ինչ որ այն բոլոր մարդիկ ովքեր այստեղ են, միայն ու միայն վստահ եմ եկել են Հայաստանի մեր ապագայի համար, որովհետև Հայաստանի Հանրապետությունը շատ արագ տեմպերով կլորում է դեպի անդունդը ու վստահ եմ միայն ու միայն այս ամենը կարող է կանգնացնել Սամվել Կարապետյանը իր առաջնորդությամբ ու միանշանակ վստահ եմ ստացվելու է։